այսօր այդ օրը չէ, որ մենք նման հարցերի պատասխանենք, հետևաբար ես այսօր այդ հարցին չեմ պատասխանում, ես այստեղ եկել եմ որովհետև Շնորհակալ եմ։ Տիկին Տոնան, եւ այսօր Բայդենը հնարավոր է ճանաչի ցեղասպանությունը։ Ինչ սպասումներ ունեք դուք սրա հետ կապված։ Ես երբեք ուրիշների սպասումներ չունեմ։ Իմ սպասումները միայն մեզանից է եւ մեր ժողովրդից։ Եվ այս սպասումներով Սյունիքը մենք կարողանալու ենք գոնե Սյունիքը փրկել։ Իհարկե։ Սյունիքը ինքը իրեն կպահի, մենք էլ կօգնենք։ Սյունիքը մեր հաջորդ զավակն է Արցախից հետո։ Մենք ոչ միայն Սյունիքն ենք պահելու, մենք Արցախն ենք պահելու ամբողջությամբ դարձնել։ Որտեղից այդ վստահությունը, երբ այսօր տեսնում ենք բավական մեծ բարակտվածություն ու օրորի այն ավելի է խորանում։ Դուք ձեր մայրիկին հավատում եք։ Ես էլ մայր Հայաստանին եմ հավատում, մայր ժողովրդին եմ հավատում։ Հոգուս խորքից այդ հավատում։ Դա բացատրություն չունի։